Չնայած որ Վանաձորը տարածք այն առումով այնքան էլ մեծ քաղաք չէ, սակայն կենտրոնական հատված հասնելու համար բնակչության մեծամասնությունն օգտվում է երթուղային տրանսպորտից, եւ գոհ են եւ դժգոհ։ Դե մեկ-մեկ առավոտները չի լինում տրանսպորտ իր ժամանակին։ Մեկ էլ նորմալ ալնում։ Նայա ծուրից է կախված։ Առավոտների պահվածումից կամ տրանսպորտի պատրաստվածությունից մորակից։ Դել եմ ասում, նայած մարդուց է կախված։ Ով ոնց է սպասարկը, նույն վարորդը, կա նորմալակա։ Վարորդների վերաբերմունքը նրանց պահելաձևն ու երթուղայինում միացված երաշտությունն էականորեն ազդում են ցանկացած ուղևորի թե տրամադրության և թե հոգեբանության վրա, սակայն քաղաքացիներից ոմանք, կարելի ասել, փրկված են չակերտավորացված մարդածին այդ չարիքից, զբոսանքը մաքուր օդին իսկապես օգտակար է։ Մենք ոտքով ենք մանգալիս, մեզ հաճելի է ոտքով մանգալը, մանավանդ էս տարիքում։ Ինչևէ, երթուղայինից օգտվողները դեռևս այնքան էլ շատ բողոքներ չունեն երթուղայինից, հանդիսանալով նրա պոտենցիալ 100 դրամանոց ուղևորը։ Ադրինե Մխոյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։